Ինձ հետ լինի, թե առանց ինձ, իմ բալիկս կմեծանաս, իմ օգնությամբ, թե առանց ինձ, դու երբևէ կհասկանաս, թե ոնց պիտի ապրել կյանքում, թե ոնց պիտի նայել կյանքին, թե աշխարհում ինչն է էժան, թե աշխարհում ինչն է անգին։ Ինքս էլ խրատ կարդացողին ոչ հարգում եմ, ոչ անդուրժում, տափակ թե սուր քարոզներից ինքս էլ եմ միշտ տղաս խորշում։ Ու թե հիմա իմ բալիկս, ես քո գլխին ճառ եմ կարդում, ապա միայն նրա համար, որ շատ հաճախ կյանքում մարդու, եթե իր մեծ բաժինն ունի ժամանակը, ինքը դարը, բայց եւ այնպես քիչ չի ազդում նաեւ ընտրած ճանապարհը։ Գուցե քեզ հետ նույնը լինի, որ պատել է հաճախ ինձ էլ։ Հաճախ շուրջս աչքածելով այն մարդկանց եմ ես նախանձել, որոնց կյանքը հեշտ է անցնում։ Ասես կյանք չէ, այլ խճուղի, անխոչնդոտ եւ անարգելք, կանոնի պես հարթ ու ուղիղ, դպրոց, հետո ինչ-որ մի բուռ, մի ազդեցիկ զանգահարող եւ տաք տեղն է ապահովված։ Այսպես ապրել դու չես կարող, չէի ուզի, որ քո կյանքը հարթ խճուղու նման լիներ։ Դու մի անցիր ասֆալտ ճամփով, գերադասիր ճամփա շինել։ Դու սիրո հետ միշտ հաշտ ապրիր, բայց խույս մի տա տառապանքից։ Նա սրբում է աչքը փոշուց, նա մաքրում է հոգին ժանգից։ Տառապանքից չեն մեռնում, չէ, այլ ավելի են պնդանում։ Ապա քինված սիրտը հետո գալիք ցավը հեշտ է տանում։ Ախ, մի նվա, հայրդ երբեք չէր հանդուրժում նվացողի։ Շատ ավելի լավ է տղաս, դառն արցունքով աչքդ ցողիր, ու քո ճամփան շարունակիր, թող որ լինի նա քարքարոտ, բայց քո հոգում եթե լինի բարու, լավի, սիրո կարոտ, դու չես հոգնի, դու կքայլես, կբարձրանաս, դու սառն ի վեր, դրա համար ոգի է պետք, դրա համար պետք չէ թե վեր։ Ազնիվ եղիր ամեն ինչում, ով է կյանքում սովից մեռել, ճշտի համար աքսոր չկա, ստի հանդեպ ինչու լռել, իսկ մեր շուրջը դեռ կան մարդիկ, որ երբ պետք է, մեջք են ծռում, երբ որ պետք է հռհռում են, պետք է ժպտում, պետք է լռում, պետք է իրենց մատն են տնկում։ Դու մի եղիր կյանքում տհաս, դու հասկացիր հենց այս գլխից, մի մոռացիր երբեք տղաս, ազնվությունն այն է միայն, որ չի փոխվում, ոնց էլ շուռ տաս, նա մի ճերմակ երես ունի, ոչ թե 7-8 գունեղ աստառ։ Մի տրտնջա, դու հիշում ես, ձախորդ օրեր կուգան կերթան, մի տրտնջա, եթե լավից ետ ես ընկել, ինքդ հասիր, մի տրտնջա, բայց եւ կյանքը գրքի նման դու մի կարդա, գրքի նման քեզանից հեռու ինչ-որ օտար մարդկանց մասին։ Հպարտ եղիր, բայց ոչ գոռոզ, դատարկ մարդն է գոռոզանում, հայրդ խելոք մարդուն դրանով էր զանազանում։ Հորդ նման հպարտ զգա, որ ոչ մեկի տուն չես քանդել, ոչ մի ազնիվ խոսք չես կտրել, ոչ մի ազնիվ միտք չես բանտել, որ շիտակ ես քայլել կյանքում եւ լռել ես, եթե հաճախ, ապա միայն նրա համար, որ առևտուրը մանրածախ, հաճախ միայն զիզի-բիզի զանգուլակ է նետել շուկա։ Իսկ դու զուրկ ես, զիզի-բիզուց, կեղծ դրամ էլ մոտդ չկա։ Դու փոքր ես դեռ չգիտես, թե ոնց պիտի կյանքին նայել, դու փոքր ես դեռ, երբ մեծանաս, դառնաս արդեն հասուն, ջահել, խորհուրդները իմ եւ հնացած եւ ավելորդ թվան գուցե։ Կյանքում այժմ էլ չլինեն նման բացեր, նման խոցեր։ Տա Աստված, ես էլ կյանքում ուրիշ ոչինչ չեմ երազում։ Կույրը տղաս, ինչպես գիտես, երկու աչք է միայն ուզում։ Խորհուրդներն իմ թող հնանան, ծաղիկն էլոք այդպես մեռնում, երբ ամռանը ծառի վրա հասուն միրգ է արդեն դառնում։ Հանուն գալիք վառ խարույկի ես պատրաստ եմ այսօր ծխալ, հանուն վաղվա ճշմարտության թող որ այսօր լինեմ սխալ։